Երեք նամակ Բելայից հեռուստա սերիալում Գոշը շարունակում է մանիպուլյացնել Բելային ու Արթուրին, և դա նրա մոտ հրաշալի ստացվում է։ Նա նախապես ամեն բան շատ լավ պլանավորել էր Բելային ու Արթուրին բաժանելու ու իրար դեմ տրամադրելու համար։ Նա սկզբում քննիչին ասաց, որ իրեն դանակահարողը Արթուրը չի եղել, այդպիսով իբր ցույց տալով, որ ինքը իսկական տղամարդ է և ուրիշի դեմ ցուցմունք չի տալիս։ Իսկ իրականում նա իր այդ քայլից հետո զանգեց կանչեց Բելային ու ասաց, որ նրա պատճառով է, որ ամեն ինչ արել է Արթուրին ազատելու համար, որ իրեն պետք է շնորհակալություն հայտնեն։ Բելան էլ խոնար հարսի նման եկել ու կանգնել էր Գոշի դիմաց, չնայած նրան, որ Արթուրը նրան հազար անգամ զգուշացրեց, որ հանկարծ չգնա հիվանդանոց։ Սակայն Բելան ինչպես միշտ ուշադրություն չդարձրեց Արթուրի խոսքերին, ուրեմն Արթուրը գնաց Բելայի պատճառով դարձավ հանցագործ, որպեսզի Բելան այսուհետ հեռու մնա Գոշից, իսկ նա իր ձեռքով փչացնում է իր գործը կրկին գնալով Գոշի մոտ։ Քիչ անց, քանի որ Արթուրին ազատ են արձակում, Գոշը զանգում է նրան և այսպես ասած աչքալուսանք տալիս, շնորհավորում է ու հարցնում, թե այդ ինչպիսի զգացմունք է, երբ գիտես, որ աղջկա արցունքների գնով ես ազատության մեջ։ Արթուրը չի հասկանում, թե ինչ նկատի ունի Գոշը, իսկ վերջինս շատ հասկանալի ասում է, որ Բելան եկել էր իր մոտ, լացում էր և իրեն խնդրում, որ խղճա Արթուրին ու նրա դեմ բողոք չգրի, և որ իբր միայն դրանից հետո են ազատել Արթուրին։ Արթուրը զայրանում է, սակայն Գոշին ինչ պետք է ասի, իհարկե ոչինչ։ Նա ահավոր զայրանում է Բելայի վրա, որ ինքնագլուխ բաներ է անում ու անտեսում է իր ասածը։ Հիմա Արթուրն ու Բելան հերթական անգամ կվիճեն Գոշի պատճառով, իսկ Գոշը ինքն իրենից գոհ պառկած է հիվանդանոցում, որ դեռ Արթուրին բանտ գցեց, իսկ հետո Բելայի հետ կրվացրեց։ Ասքոն էլ վերջապես գտնում է դստերը։ Պարզվում է, նրա դուստրը ոչ թե Աննան է, ինչպես բոլորս մտածում էինք, այլ Արփին։ Աննան մեքենայում պատահաբար տալիս է Արփիի անունը, խոսելով նրա հետ, իսկ Ասքոն շոկի է ենթարկվում այդ անունը լսելով, քանի որ գիտի, որ իր երեխայի անունն է։ Նա միանգամից մեքենան արգելակում է և փորձում է պարզել, թե ով է իրականում Արփին, արդյոք կա շանս, որ նա կարող է լինել իր դուստրը։ Հարգելի հետևորդներ, արդյոք Բելայի հիմար քայլի պատճառով նաև Արթուրը կբաժանվեն։ Գրեք մեկնաբանություն։